7-year-ով Սարգսյանների գլխին։ Միայն տեսեք, ինչ բադբան է պատահել նրանց։ Այս պահին ամբողջ ընտանիքը Սեքի մեջ է։ Երորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբորորթին Նարեկ Սարգսյանը մեղավոր ճանաչվեց։ Ապորինի, Զենգ Զինամթերքի, Թմրամիջոցների եւ Հոկեմետ Նյութերի Ապորինի շորջանարության, ինչպես նաեւ անձի արևանգումը կազմակերպելու համար Այսօր Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Վահե Միսակյանի նախագահությամբ հրաարականաց նարեկ Սարգսյանի գործով դատավճիրը ըստ այն դ նարեկ Սարգսյանը դատապարտվեց 5.5 տարվա ազատազրկման Հաշվակցելով Սարգսյանի կալանքի տակ գտնվելու ժամկետը ըստ այդմ նրա նկատմամբ վերջնական պատիժ նշանակվեց 3.5 տարի ժամկետով ազատազրկումը նշենք որ նախոր դատական նիստին մեղադրող դատախազը միշնորթել էր մեղավոր ճանաչել Սարգսյանին առաջադրած մեղադրանքում եւ դատապարտել ազատազրկման 7 տարի ժամկետով Նարեկ Սարգսյանը ընդունել էր իրեն առաջադրված մեծadrանքները եւ միշտ նորթել գործը քննել արագացված կալքով։ Հիշեցնենք, հետախոսման մեջ գտնվող Նարեկ Սարգսյանը հայտնաբերման պահին ներկայացրել է Գվատեմալայի քաղաքացու կեղծ անձնագիր Ֆրանկլին Գոնսալեսի անհատական տվյալներով։ Նարեկ Սարգսյանը մեղավոր ճանաչվեց Զենգ զինամթերքի թմրամիջոցների եւ հոկեմետ նյութերի ապօրինի շրջանառության, ինչպես նաեւ անձի արևանգումը կազմակերպելու համար, իսկ նախորդ ընտրված խափանման միջոցը կալանավորումը մնաց ամփոփող մինչ դատավճերի օրինական ուժի մեջ մտնելը հորդորում եմ սասնա ծռել ինչը մոռանալ որ Քոչարյանի եւ Սարգսյանի օրոք իրենց դաշանորեն որտեղ տեսնում ծեցի են ընդհարկում հիմա ինչքանով է ճիշտ որ հարություն մկրչյան հարություն մկրչյանը գրում է Զարրից շատերին հորդորում եմ չմոռանալ, որ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սերքսյանի կառավարման տարիներին իրենց դաշնորեն որտեղ տեսնում ծեց էին ենթարկում այլախողության համար, իրենցից մի քանիսը քաղբանտարկյալներ են եւ ոստվաց գիտի թե քանի տարի են շարունակել ու մնալ, անկախ Փաշինյանի եւ նրա կառավարության նկատմամբ ունեցած այսօրվա վերաբերմունքից, ինչքանով է ճիշտ, որ իրենցից ոմանք ներկայումս դարձել են Քոչարյանի եւ Սերժի ռոպագանդիստները եւ նրանց թիմակիցների սազանդարները, Արցախի գորուստը եւ պատերազմը բոլորը Բոլորս ենք բացճայտում աններելի սխալները, բոլորս ենք փորձում հասկանալ մեր հայրենիքի մի մասի եւ մեր ցավակների կորստի պատճառները։ Սակայն դուք այդպես էլ շուշին ֆրկելու չհասաք, թեև ողջ քաղաքական գործունեության ժամանակ դες հրճակելեք շուշիի պահապաններ, խոսքս իհարկե բոլորին չի վերաբերվում, հարգանքներս նրանց, ովքեր այդ թիմում են, սակայն չեն կիսում այս կարծիքը եւ մասնակցել են ապադերազմական գործողություններին, երբեք ոչինչ մի ուրացեք, ոչինչ մի մոռացեք, ոչ դրանք ճაფածած մեծ քաղաքական եւ մարդկային մեղքեր են։ Փայլակո Ռոսյանը Facebook-յան էջում գրում է. 20 տարի շարունակ զինվորի հաց գողացողներն եւ երկրիդ талаնողներն այսօր դարձել են Արցախի եւ Հայաստանի սահմանների անվտանգության խրկիչներ։ 3 տասնամյակ ոչ բարով իշխանություն է կգեղել։ Զբաղվեք այդ հարցի լուսմամբ, ովեր ձեր зерքը բռնել։ Ջարդ Ջահանդամը կդքներիցդ գա ձեր կերած նու թալանը։ Գոնե կիմանանք, որ զուգահեռ Արցախի հարցը կլուծել։ Դերմի բանը ձեր սաճիջ լրատվամիջոցներով լսումները կազմակերպել, որտեղ Ձեր իքիբիր խոժանով եւ terrorist բաքվախարը լրագրողներով հանդես եկ գալիս բռնության կողմերով տեղի ունեցած դավաճանության դեմ։ Ինչ է մոռացել եք, թե գիտեք, ժողովուրդը չի հիշում, թե ինչպես էիք իլուտ հշնամու հրաπαրակավ կոչանում, որ նա հարցակվեր Արցախի եւ Հայաստանի վրա, հիմա ով է հայդենիքի դավաճանը, եթե ոչ դուք, ազգիտականք նրադ։ Իհարկե այս ամենը կատարվել է մի միայն իրավապահ մարմինների ամենաթողության եւ <th>իշի հետ évանկով այլ կերպ հիմապատը ժված գլինայից հարգելի իշխանություն եթե դուք իրոք շարժվում եք ժողովրդի իմաստությամբ ապա բարի եղեք դիմել ժողովրդին թե ինչպես պետք է պատժվի ներքին թշնամին համոզված եղեք ժողովուրդը երբեք չի սխալվում առողջ եղեք մենք ժողովուրդն ենք տերը մեր երկրի կազմում պատվաստված քաղաքացիների թիվը։ Այո։ Հարգելի գործընկերներ, այստեղ շատ կարևոր է արձանագրել, թե մեր ռազմավարական պատկերացումը իրավիճակի կառավարման հետ կապված որն է։ Ինչ արդյոք այսօր երկրներ կան, որոնք առնվազն հատվացական ստիպացելն ու վերադառնալ լոկդաունի դրան բանության։ Մենք մեր ռազմավարությունը հետևյալն է, մենք կարծում ենք, որ մենք չպետք է գնանք լոկդաունների եւ պետք է երկու օգությամբ աշխատենք։ Առաջինը դիմակների կրման կանոնների հստացումը եւ չի բացառվում, որ այստեղ մենք նոր որոշումներ կկայացնենք, անդ որոնք չի բացառվում, որ մենք առաջիկայում գնանք ամընդհանուր նայված տարածներում դիմակներ կրելու անրաժեշտության արձանագրմանը, ինչի համար։ Սա ոչ թե խնդիրն այն է, որ ցած տարածքներում ցած տարածքներում а եւ վարակելության խնդիր կա, բայց երբ որ համընդհանուր դիմակ կրելու պարտադրանք կա, այդ դեպքում ավելի հեշտ է վերահսկել։ Որտեւ եթե առանց դիմակի մարտ կա, նշանակում է նույն ոստիկանության եւ տեսչական մարմինների համար աշխատանքը ավելի կհեշտանա։ Սա քննարկում ենք եւ չենք ծածարում, որ որոշում կայացնենք, որ եթե այստեղ ասենք ընդհանրենք ասեն, շատ դեպքերում մարտի փակ տարածքում դիմակ չի գրում կամ ենթադրենք ասում են որ դուրս էի գալիս դրսում պետք է լինեի դրա համար ներսում դիմակ չէի կրել եւ այլն բայց առավել առավել կարևոր ուղղությունը պատվաստումներն են տեսեք մեր կառավարությունը հաջողվել է այդ թվում մեր միջազգային գործընկերների աջակցությամբ եւ նաեւ ստացած խոշոր նվիրատվությունների շնորհիվ չնայած նվիրատվությունները չլինեին նենլի մենք պլանավորել ենք որ ձեռք բերենք մենք այսօր ունենք Հաստանի քաղաքացիների ըստ էйин բոլորին պատվաստելու համար անհրաժեշտ պատվաստանյութեր մենք ունենք։ Եվ մեր ռազմավարությունը պետք է լինի գնալ ես պատվաստումների ուղությամբ։ Իհարկե ես չգինեմ ինչքանով է պատե գիսվել անձնական փորձառությամբ, բայց ես ուզում եմ հաշվի առնելով վիրಾದրության ընդհանրիկ վիճակը, գիսվել անձնական փորձառությամբ պատասխանելու համար այն հարցին, որ թե banamեջ կա ինչքանով է պատվաստանյութը է эффектив, ինչքանով ա ոչ էֆեկտիվ։ Ես ուզում եմ մեր ընտանիքի օրինակի հետ կապված մի իրավիճակ ներկայացնել։ Ես նախկինում ասել եմ, որ մեր ընտանիքի 6 անդամներից ավակները, այսինքն կենք պատվաստվել են բացի երկու երեխաներից, որոնք 18 տարեկանից ծածրեն, մենք մնացած ընտանիքի անդամներով պատվաստված ենք։ Եվ վերջերս պատահեց այնպես, որ մեր 14-ամյա դուստրը կորոնավիրուսով վարակվեց։ Եվ մենք դրա մասին իմացանք բავկանին ուշ։ Մոտավորապես մի շաբաթ, մի շաբաթ անց տեղի ունեցածից, եւ բնական է 14-ամյա երեխա ամեն օր ընտանիքում շփում, թե այդ շփումը ինչքան սերտ է լինում, գիտենք յուրաքանչյուրը, յուրաքանչյուր հայական ընտանիքում ընտանիք, ընթնված траդիցիաներին համապատասխան, եւ մեր Անտանիքի պատվաստված անդամներից ոչ մեկը չ չվարակվեց կորոնավիրուսով, ոչ մեկը։ Չնայած մյուս կողմից, եթե ասեմ, մենք գիտենք, որ կարող ենք նաև վարակվել, որովհետև պատվաստանյութը 100%-ով չի երաշխավորում, որ անդորում պատվաստվելը մեր ընտանիքի անդամները պատվաստված են տարբեր պատվաստանյութերով, մի պատվաստանյութի մասին չի, որ ասենք այս մեկը հստակաբար արդյունավետ է։ Այսինքն որ մեր ընտանիքի անդամները, որոնք պատվաստված էին, չվարակվեցին, երբ անlavացավ, բացական արդեն կորոնավիրուս անցավ եւ մենք չվարակվեցին կորոնավիրուսով։ Մենք մեր կոնկրետ օրինակով տեսանք պատվաստանյութի արդյունավետությունը